Դյուսելդորֆ Երևան չարթերային չվերթին սպասողները քիչ են։ Գերմանիայից արտաքսվող ընտանիքներից շատերը չէ որ կարողացել են հարազատներին տեղյակ պահել դեպորտի օրվա ու ժամի մասին։ Հիմա որպես ստանամ վստահ եմ որ չեմ ճանաչել, քանի որ ինքը պտինի հարացել, չգիտեմ։ Սուրիկ Անդրեասյանը դստերն ուղարկեց Գերմանիա ամուսնանալու։ Հիմա դիմավորում է Փեսային, նրան արտաքսել են հղի դստերը պահել։ Իրանց հսկողության տակ լագերում է, թե մի իջ ձևերը ոնց շատ վատա սարսափելի ասեմ։ Իրանք էլ այդ հույսով են, որ ապա հղությունը կօգտագործեն որպես շանս, որ իրանք կմնան այնտեղ, իրանց դեպորտելու խնդիր չլինի, բայց Տիկին Թամարայի որդու պատմությունն էլ տրագիկոմեդիայի ժանրից է։ 3 տարի տեսակապով ընկերություն էր անում Գերմանիայում ապրող հայուհու հետ, գնաց ու արագ արտաքսվեց առանց հարցին տեսնելու։ 30-ի երեկոյան թռել է։ Ամսի 1-ին դեպորտ արել են, արդեն տարել են դեպորտնի։ Իսկ 1 օր անց։ Հա, 1 օր անց։ Այնքան փողեր են ստեղից ընդեղից վերցրել, ոսկի են դրել։ Որ գնա։ Չգի որ գնա, փաստորեն ահա, գնաց։ Շատ շուտ հետ եկավ։ Չարթերային այս չվերթով Հայաստան հասան Գերմանիայից արտաքսված շուրջ 80 հայեր։ Նրանցից շատերը դժգոհությունը հենց ժամանման սրահում էլ չէին թաքցնում։ Ես Գերմանիայից շատ գոհ եմ, ինձ մի հատ վիրահատելա, ճառագայթս տվելա, շատ գոհ եմ իրանցից։ Հիմա եկել եմ Հայաստանի վերաբերմունքը տեսնեմ, որ կանչեց ինքը, Հայաստանից պահանջեց, տեսնեմ անվճարին կբուժի։ Հայաստանում թող այնքան լավ լիներ, որ մեր կամքով գայինք սրահով, մեկ ողոքում էր Տիկին Հայկուհին։ Հապեբայությունը, որ բոլորին դրսից ներս բերեն Հայաստան։ Հեպածի ցե եմել է, 100,000-ից ավել փողեր են դրեվրես բուժել այդ երկիրը։ Ինչի համար են դեպորտաներ տալն բերում են մեզի։ Բարև ձեզ։ Ես չէ, սախկինը սահակ։ Որ մի հատ էլ կնիկ ունենայի, էլի այդքան կհավաքեր, լավ կլներ։ Քչերն են Մստոյանների պես ժպտադեմ ասացին, ստիպված են հարմարվել։ Երեխեքի համար պետք է ինձի պահեն, որտեղ երեխեքը շատ վատ են տանում։ Կանդալացել ուղարկել են, չեն թողել ոչ մի բան վեկալենք, միջև սամալյուտն ստեցնել են, կանդալաց։ Սաղ վերքերը։ Սադիկյանների ընտանիքն էլ 4 երեխաների հետ մնացին օդակայանում մի քանի ժամ, նրանց դիմավորող չկար։ Պաշտոնավորները մեզ ասել են, որ սաղին ուղարկեք, մենք ստե սաղին պահենք։ Մարդիկ ստետուն են վաճառել։ Հիմա որ հետ են գալու ոնց պիտի ապրեն։ Ստե ապրել չի լինի։ Աշխատանք չկա, 4 երեխեքին ստե ոնց պիտի պահեմ։ Օդակայանում էր վերադարձի ու վերաինտեգրման եվրոպական ցանցի ներկայացուցիչ Անուշ Խանոյանը։ Նա արտաքսված ընտանիքներին տեղեկատվական թերթիկներ էր բաժանում։ Մարդը դեռ եկել է ինչ որտեղ շոկի մեջ է եւ այդ ամիսների ընթացքում կոգնենք իրենց բնակարան գտնելը եւ այդ մի քանի ամիսների վարձը, այդ ֆինանսական աջակցությունը ստանալը։ Վերապատրաստում բուժ զննում փոքրիկ բիզնես հիմնելու աջակցություն Եվրոպական միության ֆինանսավորմամբ վերադարձողներին օգնում են վերահաստատվել Հայաստանում։ Պետությունն առայժմ որևէ ծրագիր չունի։ Միգրացիոն ծառայության պետի տեղակալն ասում է, փորձելու են կառավարության հնգամիա ծրագրում առաջարկ ներկայացնել, որ պետությունը իր վրա վերցնի գոնե այդ հրատապ առաջի կարճաժամկետ ժանդակությունը։ Իրինա Դավթյանի խոսքով 2017 թվականից արտաքսման դեպքերը կտրուկ աճել են, քանի որ Եվրոպան ներգաղթյալների հոսքը կառավարելու այլ տարբերակ չունի։ Հեղափոխությունը անշուշտ նպաստել է, քանի որ հեղափոխությունից հետո Հայաստանը համարվում է ապահով պետություն։ Ինչ արում են ապահով։ Այն առումով, որ այստեղ որևէ մեկի իրավունքները չեն ոտնահարվում, մարդիկ հետապնդման չեն ենթարկվում եւ աստված մի արածե մեր երկրում պատերազմ չկա։ 2014 թվականից ուժի մեջ մտած Հայաստան Եվրամիություն ռեադմիսիոն հետընդունման համաձայնագրով մեր երկիրը պարտավորվել է նույնականացնելու հետընդունել իր այն քաղաքացիներին, ովքեր Եվրամիության երկրներ մուտքի կամ բնակության պայմաններն են խախտել։ Իրինա Դավթյանն ասում է, նույնիսկ արտաքսման համատարած դեպքերից հետո Հայաստանի քաղաքացիները չեն դադարում մեկնել, եւ սա ըստ նրա խոչընդոտում է վիզաների ազատականացման բանակցություններին։ Մեր երկրները պիտի համոզված լինեն, որովհետեւ վիզաները ազատ ականացնեն, այստեղից մեծածավալ հոսքեր չեն լինի։ Տեսեք մեր հարևան Վրաստանի օրինակը։ Միգրացիոն ծառայության տվյալով Հայաստանից մեկնողները հիմնականում տնտեսական միգրանտներ են, գնում են լավ ապրելու։ Դեպի Գերմանիա վերջին հույսի ճանապարհ են բռնում նաև ծանր հիվանդություններ ունեցողները։ Առողջական վիճակն էլ ապաստան տալու հիմք չէ, ասում է միգրացիոն ծառայության ներկայացուցիչը։ Եթե Հայաստանի քաղաքացիները Գերմանիայում բուժ սպասարկում ստանում են, դա ժամանակավոր մարդասիրական մոտեցում է և նրա
նրանք, որոշ ժամանակ հետո արտաքսվելու են հետ Հայաստան։ Դալիս են միայն այն դեպքերում, եթե իրենք համոզված են, որ տվյալ հիվանդությունը Հայաստանում չի բուժվում կամ չի բուժվում պաչաչ մակարդակով։ Մարդիկ էլ գերադասում են հասնել Գերմանիա, վիրահատվել ու թեկուզ հետո արտաքսվել։ Այսօր Եվրամիության երկրներում մնալու շանսերը շատ քիչ են, միայն եթե ուսանելու ես մեկնել կամ բարձրակարգ մասնագետ ես։ Մնացած ընտանիքների ապագան վերադարձն է վաղ թե ուշ։ Արտաքսվածների օթանավում ամենաշվարածը երեխաներն էին։ Նրանք փնտրում էին ինտերնետային կապ, որևէ ծանոթ դեմք ու հայերեն բառեր։ Չեմ կարող խոսել, պետք է ուրախ չի։ Չեմ կարող խոսել։ Հայերեն։